անցնում են մետաղորսիչի միջով։ Մի անգամ դրա համար էր երևի Գեգամ Մանուկյանը կախվել այս ազգային ժողովի մետաղորսիչներից, որ շուռ տան նոր մտնեն ազգային ժողով, երևի այդ ժամանակ էլ էր այդ պլանը ուժի մեջ, եւ այդ ժամանակ էլ ինչ որ մի բան կար անելու ազգային ժողովում, միգուցե զուգահեռաբար դրսում, չգիտենք արդեն, թե սրանք պատվալներում ինչեր են իրար հետ պայմանավորվել Հայաստանի Հանրապետության գլխին որ բերեն։ Հոկտեմբերի 27, մարտի 1, Լեռնային Ղարաբաղի հանձնում, նոյեմբերի 9, ահաբեկչական ակտի նախապատրաստում։ Այս ամեն ինչի հետ ոնց պտտվում ենք, առնչվում են, հնչում են հետևյալ անունները. Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Դաշնակցություն։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Դաշնակցություն։ Հոկտեմբերի 27, մարտի 1, Լեռնային Ղարաբաղի հանձնում, նոյեմբերի 9։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Դաշնակցություն։ Այս անունները դաջված են այս իրադարձությունների վրա ուղղակի։ Եվ հիմա այս մարդիկ դեռևս ունենալով շունչ փորձում են ուրեմն վերջին վատությունը անել Հայաստանի Հանրապետությանը եւ ահա իրավապահները հայտնաբերել են եւ հուսանք որ կանխել են այն չարիքը, որ պետքա բերեն սրանք մեր երկրի գլխին։ Ու էլի ստեղ այսօր քննարկում ենք հիմնական ճակերտավոր բացասական իմաստով հերոսներից մեկինս ակտի նախապատրաստման, Հայաստան խմբակցության պատգամավոր Արտուր Սարգսյանի միջնորդության հարցը, եւ ինքն էլ եկավ ստեղ, ինչ որ sense խրոխտ ելույթներ ունեցավ, իրանից գոհ, վերջում էլ Աստծուն հիշեց, իրանց սիրելի սրբազանների անունները տվեց, դե հա, եթե Քոչարյանը ձեր ղեկավարը լինի, Կտրիշն էլ ձեր կաթողիկոսը պետք է լինի, Աջապահյանն ու Բագրատն էլ ձեր սրբազանները պետք է լինեն, էլի էլ ոնց պետք է լիներ։ Իրանց հավաքների պես ձայնագրությունների մեջ տեսել եք, չէ, ժողովուրդ ջան, ասում է աղոթքով սկսվեց հավաքը, ուրեմն Բագրատը աղոթքով սկսեցին, հետո սկսեցին քննարկել, դե պետք է այս աստղիկներ ձուլնենք, լցնենք ավտոների ակերը ճղենք, յուղերը լցնենք սրա վրա, ներկերը շփենք, պատերի տակ մարդկանց գյուլենք։ Աղոթելուց հետո են այս ամեն ինչը քննարկում են այս մարդիկ։ Աղոթում են, հետո քննարկում է եկեղեցականը, թե ինչպես պետք է գյուլի մարդկանց, ակերը ծակի, անկանխատեսելի վթարներ առաջացնի, որ կարան մահ առաջացնեն այն մարդկանց համար, որոնց ինքը կնքել է, որոնց ինքը ամուսնացրել է։ Հասկանում եք այս մարդկանց սրբապղծության մակարդակը, թե որքան նրանք թքած ունեն ամեն ինչի վրա։ Այս է այս մարդկանց, ուրեմն պատկերը բարոյական։ Գյուլել են մարդկանց, վթարի ենթարկել են մարդկանց երեխաներին ու ծնողներին, ում դու ամուսնացրել ես, կնքել ես։ Ու մի հատ էլ այդ Արտուր Սարգսյանը, այդ խուլիգանը գալիս է ու ես դե ավելի լավ է գնամ իմ 4 երեխաների հետ։ Աստված երջանկություն եւ առողջություն տա երեխաներիդ։ Բա դու ուրիշ երեխաների մասին չէիր մտածում, այդ աղա, ներողություն։ Երբ որ փորձում էր ակեր ճղել, ներկեր լցնել ավտոմեքենաների վրան, չէր մտածում, որ այդ մեքենաների մեջ կարա քո ընկերոջ տղան լինի, կարա քո հարազատը լինի։ Սա եւս մեկ լավագույն ցուցիչն ու նկարագիրն է, թե դուք ով եք ընդհանրապես։ Թե դուք ով եք ընդհանրապես։ Ձեր այդ 4 երեխաներից մեկի ընկերը, դասընկերը կարող լիներ այդ մեքենաներից մեկի մեջ։ Այդ երեխաներից մեկի ծնողը վերջի վերջո ձեզ հարազատ մարդ։ Ձեր խմբակցությունից մեկը Գառնիկ Դանիելյանը վերջի վերջո կարող է լիներ այդ մեքենաներից մեկի մեջ։ Ինքը տենց միշտ ինչ-որ անհավանական տեղեր է հայտնվում, հատկապես այդտեղ պետք է հայտնված լիներ։ Եթե Բագրատի տանը եղել է այդ քննարկումների ժամանակ, այդտեղ էլ կարող է եղած լիներ, ինչ իմանաս։ Հա, Գառնիկին ասեցի, հիշեցի։ Ես երեկել հարցումս տիկին գլխավոր դատախազին սրա մասին ասեցի։ Մարդիկ են գնում գալիս, ինչ որ խոսակցությունների մեջ են ներգրավում։ Նոր մի հատ սկրինշոտ կար մոտս, ասեցի սա անպայման հնչեցնեմ։ Տեսեք ինչ է ասում Վազգենը Գալստանյան իր խոսակցությունից մեկում, ասում է Դաշնակցության իշխանը
ասում է 1000 հոգի մարդ ունեն, մի 1200 կձգեն, այդ արդեն 60 խումբ անում է։ Այս այն խմբերն են, որ պետք է աստղիկներ լցնեին, յուղեր, ներկեր։ Դաշնակցության իշխանը ասում է 1000 հոգի հասկանում եք, էլի դաշնային որ ասում էի, մարտի 1, հոկտեմբերի 27, նոյեմբերի 9, ահաբեկչություն, դաշնակցություն, հիմա էսա։ Էլի դաշնակցությունն է, այստեղ հիմա այս մարդկանց հետ շատ շուտ պետք է ինչ-որ մի բան տեղի ունենա, որովհետև հենց նոր դաշնակցությունը ասում է մոտները, եթե հիմա հրացան լիներ, Աղվան Վարդաները, որ ասում էր տունը 2 հատ հրացան ունի, հանկարծ որ դրանցից մեկը հետը բերած լիներ, հաստատ այդտեղ մեկին կարող է գյուլ լեին։ Եվ հա, այդ ում եք դուք ընդհանրապես ուզում գյուլ լեեք, այդ ում տնեցիկին եք ուզում փող տայք, որ երջանկանան եւ այլն։ Ով եք դուք ընդհանրապես։ Ով եք դուք ընդհանրապես հեռու մնացեք մեզանից, մեր երեխաներից, մեր տներից։ Թե չէ դրա պատասխանը ձեզ այնց դուր չի գա, ես ձեզ խոստանում եմ դա։ Այ քեզ բան։ Եվ Արծվիկ Մինասյանն էլ այստեղ, էս էլ է էլի կարևոր, երեք քննում էինք Արծվիկ Մինասյանի հարցը։ Այսօր մեկ է տեսնեմ, երեք դե սենց բանի դեմքով չէ, կերպարով եկել էր, բայց ես բանից տեղյակ չեմ, ես մեկ օրվան այսօր խառնվել է իրար, քացով ուզում է մեկին խփի, ձեռով էս մեկին, սենց խառը բաներ է անում։ Փոխանակ գնա Սերյան Օհանյանին ասես, արա ես քո համար եկա տունը սեփականացրեցի, մի հատ 3 օրով կանչեր գնայի, հանգստանայի գոնե, իմացանք, որ անգամ այդ ամառանոցում չի եղել Արծվիկ Մինասյանը։ Էս են սրանք։ Իրար են գցում։ Սա է սրանց բարոյական ուրեմն նկարագիրը։ Եվ գալով էլի մարդկանց, որոնք գնում գալիս էին, այնտեղ շատ մարդկանց անուններ է շրջանառվում։ Իշխան Սաղաթելյանին ասեցի, Գառնիկ Դանիելյանն էլի ասեց, իրանից գոհ ելելա, ասում է ես եմ վարձը տալիս Վազգենի Գալստանյան տան, ես բանը աղքատ տղա չեմ, ես եմ տալիս։ Հա փաստորեն դու կարող ես դու այդ աստղիկների փողերն էլա Գառնիկը տվել։ Կարող է յուղերի փողերն էլա Գառնիկը տվել, կարող է ներկերի փողերն էլա Գառնիկը տվել։ Մի հատ էլ այստեղ գալիս է երեք իմ անունն է տալի, էլի այդ լեզու ականջ կտրելու թեմայով։ Լսի, ես այդ արտահայտությունը արել եմ այն մարդկանց վերաբերյալ, ովքեր հայ ժողովրդին կանվանարկեին։ Եվ եթե դու դրա այդ խնդիր ունես, վիրավորվում ես դրանից, հա ուրեմն քեզ էլ էր դա վերաբերելի։ Եվ հերիք աստեղ անընդհատ դա ասեք, դատական գործ կա եւ այլն եւ այդպես շարունակ։ Մի հատ էլ հələ փորձում են մեզ ինչ-որ մեղադրանքներ հնչեցնել, մեր հասցեին ինչ-որ մեղադրանքներ հնչեցնել։ Եվ սա մի ընդհանուր մեծ պլանի մաս է 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից ի վեր։ Այս մարդիկ եկել են ամենատարբեր սցենարներով փորձում են Հայաստանը դարձնել գուբերնիա, բայց այդ ակտերը չեն ստացվել ու չեն էլ ստացվելու, բնում խեղդելու ենք յուրաքանչյուր նման փորձ Հայաստանի